Բարի կեսօր, հարգելի ռադիոլսողներ, հանրային ռադիոյի ուղիղ եթերում հաջողության նոտա հաղորդաշարն է, և ես նրա նոր հաղորդավար Կարեն Անտաշյանը, ողջունում եմ ձեզ իմ առաջին հաղորդման եթերում և նաև մեր այսօրվա առաջին իմ հաղորդման հյուրին, Լուսինե Մուրադյանին, խնդրեմ Լուսինա, այսօր պետք է փորձենք միասին հասկանալ քո հաջողության նոտան, քո հաջողության բանաձևը, խնդրեմ։ Հրաշալ է ուղղակի փաստորեն, ինչ հաճելի էր լսել հաղորդման։ Միշտ ուզեցել էի ձեզ բանա։ Ստացվեց, իդեպ շատ դրված ձայնով, շատ հետաքրքիր ու շատ լավ սահուն խոսքով, այնպես որ ստացվեց, ամեն ինչ դեռ առաջ է, դժվարը առաջինն էր։ Երբ ես ձեզ հրավիրեցի հյուր, դուք ասացիք, որ բազմիցս եք եղել հանրայինի ուղիղ եթերում, բայց կարծում եմ այս ֆորմատում առաջինն էր։ Այո, այո, այո։ Մենք ինչ-որ բան պիտի տարբերվեինք, թե չէ, իվերջո։ Միշտ լուրջ գրական վերլուծական հաղորդումների շրջանակներում եմ եթերը, ուրախ եմ, որ ավելի թեթև և որևէ թեմատիկ սահմանափակում չունեցող հաղորդման շրջանակներում կլինենք եթերում։ Եվ հուսամ նաև շատ անկեղծ, այսինքն վստահ եմ, և ինչու ոչ, ուրախ, որովհետև համացանցում հետևելով ձեզ, միայն և միայն, երբ գալիս են ձեր ստատուսները, ժպիտ է առաջանում իմ դեմքին, և կարծում եմ շատ շատերը սպասում են, թե այսօր ինչ է գրելու Կարեն Անտաշյանը։ Այո, այդ ոնց որ իմ հաստիկային աշխատանքը լինի, ես եթե ինչ-որ տեղ արտահաստիկային ներկայանում եմ բանաստեղծ ստատուսագիր, այդ հաստիկը ես եմ հորինել, որտեղ միակ բանը, որ ես պարտավոր եմ ինձ զգում անել արթնանալուն և սուրճ խմելուն պես, այդ իմ այդ օրվա ստատուսը գրելն է։ Երկար եք մտածում այդ ստատուսը։ Չէ, արդեն ավտոմատացված ռեժիմ է հասել, և այսպես ասաց, օրը իր հետ բերում է իր ստատուսը, և որևէ բան չի եղել, քան դեռ չի գրվել դրա մասին ստատուսը։ Վաո, շատ լավն էր, հետաքրքիր է, և այստեղ մենք կարող ենք նաև զգալ ձեր տրամադրվածությունը, չէ՞, ստատուսների միջոցով։ Այո, միշտ չի, որ հումորային կամ զվարճալի են, այսպես ասած, երբեմն լինում են խոհափիլիսոփայական սուզումներ, քաղաքական վերլուծություններ, իհարկե բանաստեղծություններ անշուշտ դրանից էլ խուսափել չի լինում, շատ հաճախ գրում եմ տղաների զվարճախոսությունների մասին այդպես։ Հետաքրքիր է, երբ ես ձեզ ֆորմատին էի ծանոթացնում և ասացի մի քանի երգ պիտի ուղարկեք, որոնք պիտի բնորոշեն ձեր հաջողության նոտաները, ստացա երգերը, և դուք առաջին հյուրն եք իմ, այսպես ասած, պրակտիկայի ընթացքում, երբ հաջողության նոտաները առաջնորդվել եք ոչ միայն ձեր նոտաներով, այլև ընտանիքի անդամների նոտաներով, և ես երեկվանից անդադար մտածում եմ, ինչ պիտի անենք, որ տանը կռիվ չընկնի, հանկարծ մի երգ չհասցնենք նալ, այնպես որ այդ հաշվարկով խնդրում եմ, ըստ կարևորության։ Մտածում եի, լավ, ինչ երգ, ասենք երգացանկը նախընտրելի շատ մեծ է բնականաբար, ասում եմ ինչ սկզբունքով ընտրեմ երգերը, այդպես գաղափար եկա, որ կարող եմ մեկը տղաներիս ճաշակով կամ իրենց նախասիրությամբ ընտրել, մեկը կնոջս և մեկը իմ, այդպես էլ արեցի։ Ոչ ոքի չնեղացնելու համար։ Այնպես որ Կարենը մեղավոր չէ, եթե հանկարծ որևէ մեկիդ նախընտրած երգը չհասցնենք հնչեցնել, սովորաբար այդպես էլ լինում է, բայց այդուհանդերձ ուզում եմ հասկանալ Պոլիտեխնիկ, Պոլիտեխնիկական ինստիտուտ և բանաստեղծ։ Հիմա փորձենք կապ գտնել կամ չգտնել։ Այո, ես ինժեներական կրթությամբ բանաստեղծ եմ։ Օգնում է շատ բնականաբար։ Չգիտեմ օգնելը, ավելի շատ ես տարիքի հետ գրականությամբ ավելի շատ զգում եմ այդ ակադեմիական բանասիրական կրթությամբ բացը և ինքնակրթությամբ փորձում եմ լրացնել, բայց դա մյուս կողմից նաև լավ հետևանք ունի, որտեվ երբ տեսնում եմ մասնագիտական բանասիրական կրթությամբ բանասերների, տեսնում եմ, որ նրանք կարծես բավարարված զգան մի տեսակ իրենց կրթությունը և չեն աշխատում, նոր պրպտումներ, իսկ իմ այդ ներքին ցածր ինքնագնահատականը իբրև գրականությամբ զբաղվող մարդու անդադար ստիպում է պրպտել մի բան այստեղից այնտեղից, վերջին նոր տրենդները, ուղղությունները գտնել, հետևել նոր դեմքերին, իսկ տեխնիկական կրթությունը օգնում է ավելի շատ բիզնեսում, այսպես ասած հանապազորյա հացը վաստակելու գործում, նաև ինչու չէ որոշակի հայացք է իրականությանը, որտև համոզված են, որ հումանիտար կրթությամբ և տեխնիկական կրթությամբ մարդիկ տարբեր կատեգորիաներով են գնահատում իրականությունը, իսկ տեխնիկական ավելի բնական գիտությունների չէ, լավ, ճշգրիտ, բնական, այդ գիտությունների կատեգորիաները շատ ավելի մոտ են իրականությանը և
մի քիչ զսպում են ավելի այս աբստրակտ երևակայական հասկացությունները։ Ավելի ռեալիստ են, նկատի ունեք։ Ավելի մոտ են իրականությանը, ռեալիստ ասելով մենք մի քիչ ուրիշ կոնտեքստ ունի այդ բառը, կուզեի ասել մոտ իրականությանը։ Հաշվարկների շնորհիվ, տեխնիկական մտածողության շնորհիվ, նաև ինչու ոչ։ Չէ, ոչ թե ասենք այս ինչի բարձրությունը, արագությունը կամ այս կարգի կատեգորիաները, այլ ավելի շատ իրականությունը տեսնելու եւ իրականության մեջ իրական շահերը, փոխհարաբերությունները, հավանականությունները գնահատելու կարողությունը։ Էմոցիոնալ եք շատ։ Տարինակ կլներ, որ իրեն բանաստեղծ համարող մեկը էմոցիոնալ չլիներ, սորաբար շատ հանգիստ, այսպես ասած, ինքնազգացողության մեջ եմ, բայց ժամանակ առ ժամանակ լինում են այդ էմոցիոնալ պորտկումները, որոնք, եթե հաջողացնում են փոխարկել բանաստեղծության, դրանք միշտ լավ տեքստեր են ստացվում։ Բայց հախուրն իբրև իրականությանը եւ կյանքին հախուրն արձագանքող մեկը, էմոցիոնալ մեծ տատանումներ ունեցող մեկը դժվար թե ինձ ճանաչեք։ Հիմնականում ավելի շատ կայուն եմ եւ էմոցիոնալ իմաստով նաև գիտակցականություն եմ, որ ըստ էության մեր ամբողջ ապրածի ածանցյալը հենց էմոցիաներն են, եւ եթե գանք հաղորդման ֆորմատին եւ առհասարակ հաջողությունը փորձենք ձևակերպել, դա հաջողության հաջողակ լինելու ինքնազգացողությունն է։ Այ եթե ֆոնային այդ զգացողությունը, այդ էմոցիան միշտ առկա է ամեն օրվա վերջում, իբրև հաջողությամբ եւ լիարժեք ապրած օր, ապա իսկ ո՞նց անել, որ այդ էմոցիան միշտ ցես հետ լինի։ Անշուշտ որոշակի աշխատանք է պետ, որոշակի փորձառություն է պետք, ես միշտ չի, որ այդպիսին եմ եղել, առաջ, դե գիտեք, ասենք, օրինակ, եթե բույսի տեսանկյունից նայենք, թե ինչ է իր համար հաջողությունը, օրինակ, տանձենու համար հաջողությունը լավ արմատավորվել, լավ սաղար ձևավորել և լավ բերք տալն է, կանխորոշված է, այսպես ասած, մարդու դեպքում մի քիչ ճկուն է իր ընտրանքները, հավանականությունները եւ չեն կարող ասենք նախասահմանել, որ հենց այս ուղությամբ մարդը պետք է գնա, որ համարվի հաջողակ։ Թեպետ հիմնականում հենց այդպես էլ անում ենք, որովհետեւ իրականության գնահատման մեր այս մտածողության մեջ մի տեսակ պրիմիտիվ սիմետրիաներ տեսնելու հակում կա, եւ այդ պրիմիտիվ սիմետրիաները, որ պիտի անպայման լինի սև եւ սպիտակ, չար եւ բարի եւ այս բաժանները, օրինակ, եթե ատամի չոփիկներ թափած լինեն սեղանին եւ կամ շամպայնի բան, չէ՞, այն լարերից տեսած կլինես, անպայման մեկը կվերցնի, կսկսի դրանց ինչ որ աթոռ սարքել, կամ մեկը այդ չոփիկները կսկսի զուգահեռ դասավորել։ Մի տեսակ կանխորոշվածություն կա մեր մեջ, որ պետք է անպայման ամեն ինչ այս իմ մեջ էլ կար, դրան եմ գալիս, երիտասարդ տարիքում ամեն ինչ փորձում էի կարգի բերել իմ մեջ, կյանքում, իմ շուրջը, աշխատանքի մեջ եւ այլն, եւ այդ մեծ այդ սովը կամ այդ ներքին կարիքը, այդ պրիմիտիվ սիմետրիաների հանգեցնելու շատ էր ինձ տանջում, հոգնեցնում, մինչև որ հասավ այն պահը, երբ որ ես զգացի, որ ուղղակի չեմ կարողանում այդ քանի տակից դուրս գալ, եւ արդյունքը այդ ինքնագնահատականի անկումն է, քեզ թվում է, թե դու ես վատը։ Մինչդեռ իրականում, երբ որ ավելի բաց եւ ավելի բան ես նայում իրականությանը, առանց նախատրամադրված գնահատականների, տեսնում ես, որ փոխհարաբերությունները եւ շատ բարդ են, որ սիմետրիաները շատ, ամեն ինչ շատ ավելի փոխկապակցված է, շատ ավելի ներդաշնակ է, այսպես ասած, քան քո ընկալումների մեջ, եւ շատ ավելի հանգիստ ես դառնում, եւ այդ հանգստությունը, այդ իրականության առաջ բաց լինելու, այդ տեսնելու, այդ կարողությունը տարիքի հետ եկող բան է, եւ դա իր հետ բերում է նաեւ այդ փոքր
ցուցանիշներով հանդերց, եթե հանգեցնենք ինչ-որ գնահատելի բաների, բավարարված լինելու, գոհ լինելու այդ կայուն զգացողությունը, ինչը եւ հաջողությունն է ստեղծում։ Հետաքրքիր է, սկզբից նշեցիք, որ ցածր ինքնագնահատականը կոնկրետ լեզվի հետ կապված, ձեզ մղում է, որ անդադար ինքնակրթվեք եւ զարգանաք, բայց այդուհանդերձ խոսեցիք նաեւ ներաշխարհի կայացվածության մասին, ինչը շատ լավ է, դա խոսում է նրա մասին, որ մեկը մյուսին չի խանգարում, բայց փաստորեն ստացվում է, որ ստանդարտների հետ այդքան էլ չունեք։ Այո, եւ ինչու, ստանդարտը մեր կյանքը կազմակերպելու մի նոմինալ է, որը անշուշտ օգնում է կողմնորոշվել եւ որոշակի միջին վիճակագրական մտածողություն, բարեկեցություն գոյացնել, բայց ստանդարտը կատեգորիա է, այսինքն մեր մտածողությունը կատեգորիկ է, մենք սահմանում ենք կյանք, մահ, աստված, չգիտեմ, բնություն եւ այլն, այս վերև, ներքև, մեծ, փոքր, այս հասկացությունները, եւ դրանից ելնելով փորձում ենք մեր իրականության գնահատականը սարքել, մինչդեռ իրականության մեջ այդ կատեգորիաները գոյություն չունեն, դա մեր ընկալունակությունը պարզացնելու համար է։ Մենք ենք հորինել հստացնել։ Եթե ինչ որ պա, երբ որ դու հասկանում ես, որ բան ինչ որ բան չի ստացվում քո մոտ, կամ չես հասկանում, կամ չես կարողանում գտնել քեզ, կամ դժբախտ ես զգում քեզ, չբավարարված, եւ սկսում ես փորել, հասնում ես այդ տեղին, որտեղ սահմանված է ով ես դու, ինչ է կյանքը, ով է մարդը, ինչ է ազգը, պետությունը, ինչ է լեզուն, եւ երբ որ դու արդեն իսկ այդ կատեգորիաների վրա ես սկսում կասկածել եւ քո տեսանկյունից դրանք վերաիմաստավորել, շատ ավելի հեշտ է դառնում աշխատել իրականության հետ եւ այդ որ ասում ես ստանդարտներից դուրս, այո, այդ իմ տեսակետն է, տեսանկյունն է կյանքին նայելու, այդ ստանդարտները վիճարկելը։ Չեք սիրում պարտադրանք։ Չէ, չեմ սիրում, ինչպես միջին վիճակագրական տղամարդ, չէի ուզի ասել հայ տղամարդ, տղամարդ, առաջին արձագանքս որևէ ցանկացած պարտադրանքի ըմբոստությունն է, անգամ եթե բխում է իմ շահերից, հակառակվել, հա, օրինակ գինես ընտրիք է պատրաստում, ասում է եկեք ընտրելու, եւ ես ձգում եմ, էլի եմ ձգում, կամ գնում ենք քնել, էլի եմ ձգում, կամ անգամ ինչ որտեղ հանդիպման եմ, միշտ ուշանում եմ, այսինքն մի տեսակ ցանկացած բան, որ պետք է արվի, մի տեսակ բնազդային ընդվզում է առաջացնում անկանոն եւ անկապի մեջ, դրա դեմ փորձում եմ պայքարել, այո։ Իսկ հաճախ եք փորփրում ինքներդ ձեր ներաշխարը, հաճախ եք վերլուծում, նստում երկխոսության գալիս ինքներդ ձեզ հետ, փորձում հասկանալ ինչ են, չէ կարել, ինչն է կեն արել, կամ վիճում ձեր հետ։ Այո, ես անընդհատ դրա մեջ եմ, բայց ավելի շատ ոչ թե ինքս ինձ եմ քննադատում, այլ փորձում եմ, ես շատ դժվար եմ որոշում կայացնում, ասենք սովորական մի վերնաշապիկ գնելը դառնում է պատմություն, հիմա պատկերացրեք, բան են ասում, եթե ասենք ավելի մեծ պրոյեկտ ես անում, գիրք ես անում, կամ տուն ես կառուցում, որ ամեն դետալի վրա ես այնքան եմ, իմ համար ավելի լավ է այդ հիվանդագին այդ պերֆեկցիոնիստի սահմանման բան գա, չէ՞, որ այդ հիվանդագին պերֆեկցիոնիստի համար ավելի լավ է կատարյալ, բայց երբեք, քան ոչինչ, բայց շուտ։ Կատարյալ, բայց երբեք այդ դրան չհասնելու հավանականությունը, իմ համար այդ բանը կա, այդ միջինացված բանը, յոլա տանող բաները մի տեսակ չեմ կարողանում ընկալել, անգամ եթե սկզբից համաձայնվեցի դրա հետ, հետո անդադ վիճելու եմ, բզբզալու եք նյարդային անալու եք։ Հա, հա, և ես գիտեմ իմ այդ մտածողական ծուղակ ասեմ, թե խառնվածքի այդ անշրջանցելի գիծը ասեմ, դրա համար ի սկզբանե ինչ-որ գործ բռնելիս արդեն այդ ամեն ինչը հաշվի եմ առնում, և իմ հիմնական այդ մտակռիվը կամ ներքին
այդ խմորումը ավելի շատ իմ ով լինելը վերարժևորելու, վերամտածելու շուրջ է ծավալվում, որտեվ եթե դու մի բանի հետ կռիվ ունես, մի բանի հետ անհաշտություն ունես, խնդիրը ավելի շատ ոչ թե այդ մի բանի մեջ է, այլ նրա մեջ, թե դու ով ես ինքդ քեզ համարում, քո ինքնության սահմանման մեջ է, եւ եթե դու վերաիմաստավորում ես քո ինքնությունը, պետք է զգում ես, որ այդ այլ բանը սկսում է տեղավորվել դրա մեջ եւ դու հաշտ ես նորից դառնում։ Ժամանակի պահանջներով ենք գնում, հա, փոփոխության ըստ ձեր ժամանակի, ձեր համար։ Անշուշտ ամեն մարդ ունի իր կյանքի ժամանակի տրամաբանությունը եւ տարիքի, ամեն տարիք վերում է իր հետ այդ կարիքները համապատասխանելու այդ տարիքին, ասենք եթե 2 տարեկանում հաջողություն է համարվում քայլել կարողանալը, ասենք 10 տարեկանում լավ, ինչպես անցկացրի ամառը, թեմա շահադրություն գրելը, կամ չգիտեմ 3 թե 4 տարեկանում ինքնուրույն զուգարան գնալը, ճիշտ չանելը տակը, այտենց, կամ 16 տարեկանում հաջություն հավաքել եւ սեր խոստովանել ինչ-որ դասընկերու կամ առաջին անգամ երբ եք սեր խոստովանել տարիքային? Կարծում եմ դա 17 տարեկանում էր, բանակ էինք ճանապարհում, մեր իմ դասարանցիները փոքր էին, մեծն էին ինձնից մի տարով, ես շուտ էի գնացել դպրոց, բանակ էինք ճանապարհում դասընկերներից մեկին, եւ մի աղջկա, ում ես շատ վաղուց, երբ մի 5 տարի այտենց սրտաճմլիկ սիրում էի, այդ օրը քաջություն հավաքեցի, խմեցի մի լավ եւ սեր խոստովանեցի, ճիշտ է հաջորդ օրը ավոր ամոթի եւ բանի զգացում ունեի, եւ այդ աղջիկը էլ նաեւ մտերիմ ընկերներ ենք ինքն էլ տենց ընկալեց իմ այդ հուսահատ քայլը ներողաբար եւ ընկերաբար, բայց այդ եղել է, այդ ձև։ Հետաքրքիր էր, 5 տարի փաստորեն տանջվել եք, մտածել եք։ Հա, այդ ընթացքում գրվել են առաջին բանաստեղծությունները, առաջին փորձերը բանաստեղծական։ Այսինքն սերն է դրդել ձեզ, որ ստեղ սկսեք ստեղծագործել։ Դե հա, կարծում եմ ուրիշ ինչը, ինչ որևէ էմոցիոնալ պորտքում, ուրիշ ինչ է տարիքում կարող էր, ասենք այդ սեռահասունության տարիքում ուրիշ ինչը կարող էր այտենց բանի, չգիտեմ, կարծում եմ, որ այդ զգացողություններ, թեպետ դրանից հետո գրելու մոտիվները մի 10 անգամ փոխվել են, տարբեր ժամանակներում տարբեր մոտիվներով ես գրում իրականում։ Պայմանավորված ձեր ներաշխարով։ Երևի տարիքի կարիքներով, մինչև հասել եմ նրան, որ գրում եմ, որովհետև այդ ինձ թվում է, որ ամենալավը, նո բանաստեղծություններ եմ գրում, որովհետև ամենալավը ինչ կարող եմ անել դա է։ Կարծում եմ ամեն մարդու կյանքում պետք է լինի մի բան, որում ինքը իրեն բացարձակ կոմպետենտ է համարում։ Դրան հասնելու համար էլ է պետք երկար ճանապարհ անցնել։ Այո։ Եվ դա նման է, ասենք, գանձ որոնելուն, կամ ասենք պատկերացնենք մեծ դաշտ է, դու տարբեր տեղեր փոքր փոսեր ես անդադ փորում, կամ մի տեղ մեծ խորը փոս ես փորում, եւ այդ մի բանում այդ բացարձակ կոմպետենտության հասնելը մի տեսակ ընկալունակության այլ եզրեր է բացում քո առաջ։ Հաղթանակի զգացողություն։ Ոչ թե զորության, չէ, դա ոչ թե այդ էգոյի վերամբարձության զգացողությունը, այլ հակառակը, աշխարհի մեջ, իրականության մեջ շատ ավելի մեծ ու ունիվերսալ կապեր տեսնելու այդ հայացքն է, ավելի շատ կարծում եմ, որ այս ինչ բանի հետ կապելու այդ ճանապարհը տեսնելն է, այդ հայացքն է, որ որոշակի խորություն է տալիս մեր ընկալունակությանը եւ ապրումի խորությանը։ Հասունանալու համար մարդը, ու այստեղ սեռը բացարձակ կապ չունի, ինքնակրթություն, ինքնաճշգրտում, ո՞նց հասնել դրան։ Ինքնաճշգրտում, անընդհատ վերամտածել, թե ով ես դու, սկսելով նրանից, թե ով չես դու,
Եվ տարբեր ժամանակներում տարբեր ձևակերպումներ ես ունենում դրա համար, մինչև որ հասնում ես մի տեղ, որ գիտակցում ես, որ անգամ քո սեռական կողմնորոշումը, ազգային պատկանելությունը, կրոնական պատկանելությունը, լեզուն, որով խոսում և մտածում ես, սոցիալական ստատուսը, այ այդ ամեն ինչը դու չես, այդ մինչև այդտեղ պետք է հասնել, և դա ընդունես իբրև պայմանական ինքնություն, որի հետ կարելի ավելի ճկուն աշխատել։ Հայացք կողքից։ Հայացք կողքից, բայց ինքդ քո վրա, մի տեսակ ինքդ քո երկատումը, ինքնության և կյանքի ավելի խորքային աղբյուր, ավելի ինքնությամբ չծանրաբեռնված ես, կատարյալ օբյեկտիվություն է պահանջվում դրա համար, ճիշտ եմ ընկալում, ես ձգտում եմ ավելի շատ դրա, ինքդ քեզ հետ էլի, և ներկա գտնվել առանց դատելու, ներկա գտնվել առանց գնահատելու, և տեսնել քո ով և ով լինելը և ով չլինելը, այսպես ասաց, անխուսափելիորեն գալիս ես այս բաներին, որտև ճգնաժամերը, որոնք դարանակալում ենք ես, կյանքի տարբեր փուլերում, նաև նրա համար են, որ քեզ հանգեցնեն իրականությանը, կտրեն քո, այսպես ասաց, ոնց որ սկզբից ասեցի, պրիմիտիվ սիմետրիաների այդ կանխակալությունից, որ հիմնականում երիտասարդ տարիքներին դու քեզ երևակայում ես, որ այսպես պետք է լինի, կյանքս այսպես պետք է դասավորվի, ես հաջողությունը պետք է ունենամ, ես հարաբերությունը պետք է ունենամ, ես գումարը պետք է վաստակեմ, ես ճանաչումը պետք է ունենամ, և անխուսափելիորեն գալիս է մի պահ, երբ որ դու հասկանում ես, որ չունես այդ ամեն ինչը, կամ ունես մասնակի, և ինչպես աշխատես արդեն այդ անհամապատասխանության հետ, կամ պետք է շեղ ես անընդհատ քեզ, չգիտեմ, կամ համարես քեզ անհաջողակ, վատը և այլն, բայց իրականում այն ինչ, որ դու համարում ես անհաջողություն, շատ պարարտ ու լավ հող է դրա վրա ավելի կայուն և հաջողակ կյանք կառուցելու համար։ Դրան գիտակցելու համար ավելի խոհեմություն է պետք, և ուզում եմ հասկանալ ճգնաժամերի հետ ոնց եք վարվում ձեր։ Այդ ամենամեծ խորը փոսը էգզիստենցիալ, որից դուրս եմ եկել, երևի 33-ից 35-6 տարեկան այդ ընթացքում, որը նաև անվանում են միջին տարիքի ճգնաժամ, կամ էգզիստենցիալ ապաթիա, կամ եւ այլն, որի միջով անխուսափելիորեն բոլորս անցնում ենք վաղթեուշ, այ այդ բազային եւ տրված համարվող արժեքների փլուզումն է, և այդ փլուզվածքի հետ աշխատանքը, որը այդ շրջանում որևէ հույսի բան պատրանք չի տալիս, քեզ թվում է երբեք դուր չես գալու դրա մեջ, երբեք չես գտնելու ապրելու հաճույքը, նորից կյանքով ուրախանալու այդ տրվածությունը, բայց եթե համառում ես, պրպտում ես, աշխատում ես մի քիչ քու ինքնագիտակցության հետ, անխուսափելիորեն գալիս ես որոշակի բաների, որոնք ոնց որ այդ ձևով բնությունը քեզ պատրաստում է ծերությանը, այսինքն մահվան հետ հաշտ դառնալուն։ Ինչ հետաքրքիր է, մահվան վերաբերմունքը մահվան նկատում է։ Մահվան խնդիրը մարդու գլխավոր խնդիրն է, այսպես ասած, մարդը միակ արարածն է, որ գիտակցում է իր մահկանացու լինելը, և ամեն ինչ թերևս հանգում է նրան, թե ինչպես ես դու աշխատում այդ էգզիստենցիալ տագնապի հետ, որը մահվան գիտակցումն է ներդնում քո մեջ, և ամեն ինչ հանգում է այդ մահվան ընդ հաշտվելու, մահը ընդունելու, և դրան հակադարձությամբ կյանքի ամեն մի օրից շնորհակալ լինելու, ամեն փոքր դրվագը
լիարժեքորեն գնահատելու եւ ապրելու պարզ հարաբերությունները, որոնք այլ ժամանակ կարող է թվան սովորական, ծնողներ, երեխաներ, կին, ընկերներ, հարևան, պատահական անցորդ, պատահական ծանոթություն, ավելի մեծ էմոցիոնալ լիցք ունենան իրանց մեջ, լիության, այդ կյանքով բավարարված գալու, հաջողակ լինելու, այդ ուղությամբ։ Նորմալ է, որ խուճապ չկա մահվան հետ կապված։ Խուճապը ամեն դեպքում սխալ ստրատեգիա է ցանկացած իրավիճակում։ Լավ, պատրաստ է, այսինքն ընկալում է, որ անխուսափելի է եւ դրանից ոչ վախենում է, ոչ բան։ Պետք է հասնել են գիտակցումին, որ կյանքը արժեք ունի, արժեքավոր է հենց նրանով, որ ավարտուն է եւ մի փոքրիկ դրվագ է, այսպես ասած, եւ դու նրա կրողը լինելու այդ բախտավորությունը ունես, ժամանակ ժամանակ է սարևի տակ, որը եթե դու հենց այդպես էլ դանկալես, ժամանակ ակնթարթ տրված քեզ շատ ավելի քիչ չարիք կգործես, շատ ավելի գիտակցված կլինես, շատ ավելի հոգատար կլինես շրջապատի հանդեպ եւ այլ մարդկանց հանդեպ, այլ արարածների հանդեպ, եւ շատ ավելի հարուստ կյանք կապրես զգայական իմաստով, ավելի հարուստ հոգեվոր տեսանկյունից նաեւ։ Մտքերին ձեր ինչպես եք վերաբերում, որովհետեւ ասում են պետք է զգույշ լինել նաեւ մտքերի հետ, սեփական մտքերի հետ։ Հա, օրինակ այդ միստիկան ես զգացել եմ բանաստեղծություն, իմ բանաստեղծությունների մեջ, երբ որ որոշակի տեքստեր գրված 5 տարի առաջ կամ մի քանի տարի առաջ շատ կասկածելի մանրամասներով իրականություն են դարձել, այդ իմ այս նախորդ գիրքը, երրորդ գիրքը, որ կոչվում էր Ցիլիցով, հենց այդ իրականության եւ տեքստի այդ միստիկ հարաբերությունը բացահայտելու ուղությամբ էր, եւ մենք հայկական խաղիկներ ունենք, տարբեր ծիսական աղոթքներ, անեծքներ, թուղթու գրեր, այ դրանք սկսեցի հետազոտել, որտեղ դրանք ըստ էության իրականությունը կանխորոշելու լիցք ունեն, չէ՞, որ ուզում են սիրահարացնել մի տղայի, ուզում են այսինչի հիվանդությունները վանել, պաշտպանել, ամուսնացնել, բաժանել, չգիտեմ, չէ՞, համար այդ ուղությամբ գնաց այդ հայկական, հին հայկական խաղիկների ոճավորումով բանաստեղծություններ եւ իհարկե ժամանակակից բանով բացահայտումներ եղան։ Հա, եւ այդ գիրքը եւ հետազոտություններ եւ ինքնահետազոտություններ եւ տեքստի հետազոտություններ եւ այդ խորթապաշտական հարաբերությունը տեքստի եւ իրականության, նու պատասխանը այն էր, որ այդպիսի բան կա, բայց թե ինչպես է դա առաջանում, ինչպես է, արդյոք մենք կանխազգում ենք իրականությունը, հետո անգիտակցորեն եւ գիտակցաբար գրելով հետո համընկնում են այդ իրականությունն ու տեքստը, թե հակառակը մենք հրահրում ենք տեքստով իրականությունը, որպեսզի գնա ինչ-որ կոնկրետ ուղղությամբ։ Գծում ենք նախապես։ Այս հարաբերությունը մութ է, մենք չգիտենք ինչ է այստեղ կատարվում, բայց որոշակի կապ կա ամեն դեպքում։ Գուցե բանալ թվա հարցս, բայց այդուհանդերձ մարդիկ տարբեր են, իրենց ստեղծագործական աշխատանքի բնույթն էլ է տարբեր միշտ։ Ինչպես են ստեղծվում այդ բանաստեղծությունները, գրիչը վերցնում եք ձեր ձեռքը եւ դրանք հոսում են, հորդում են, թե գրիչով վաղուց չեմ գրում։ Դուք չեք ասում։ Մի անգամից համակարգչի վրա ասեմ ավելին, մի անգամից երբ շատ տեքստեր, այս գիրքը ամբողջությամբ էս վերջինը ձոնը, ամբողջությամբ գրված է իբրե Facebook-ի ստատուս, մի անգամից Facebook-ի մեջ մեծ մասը, եւ այդ որոշակի նոր փոխ հարաբերության ձև է, որտեւ երբ որ դու ուզում ես ստատուս գրես, միևնույն ժամանակ անկալում ես այդ ամբողջ լսարանը, որը այ հենց այս պահին հենց դու սեղմեցիր post, միանգամից հասուա դառնալու, եւ ոնց որ եթե
հին տղերքը, հին հեղինակները, ասենք գրում էին իրենց մենության մեջ, այսպես չէ, սենց բնության գրքում, հա, եւ այն ընկալումով իբր դա պատգամ է սերունդներին եւ հավերժությանը, եւ այդ կատեգորիաներով էին մտածում եւ գրում։ Այս դեպքում ամեն ինչ հանգում է ընդհանրապես լրահոսում 5 րոպե հայտնվել եւ անհետ կորելու այդ հարաբերությանը։ Ախել ոնց անհետ կորել, արդեն թողել եք հետքը գրելու։ Դե հետքը կմնա թե չէ, ես դրա հավակնությունը չունեմ, այդ եմ ուզում ասեմ, որ հավերժության վրա հույս դնելու չի եւ հավերժություն չկա աստեյության, եւ այդ գրականությունը իբրև պատգամ սերունդների եւ գրականությունը իբրև մի արկայծում լրահոսի մեջ, դրանք տարբեր գրականություններ են, եւ ես հիմա եկա հանգեցեց երկրորդին։ Ժամանակներն են գուցե բերել դրան։ Եթե այն ժամանակներում լինեիք, բոլորովին այլ կերպ կլիներ։ Այո, այո, ժամանակները փոխվում են, գրականությունը շատ նախադեպային է։ Եթե մի բան արդեն գրվել, ասվել, խոսվել է, իհարկե նախ դու ելնում ես նաև այդ արդեն եղածից, մյուս կողմից արձագանքում ես այն իրականությանը, որի մեջ կա, իսկ մեր իրականությունը դա շատ ավելի մեդիա իրականություն է, սպառողական իրականություն է։ Կարող ենք նաև մակերեսային բառը գործածել այստեղ։ Մակերեսային իրականություն է, որտեվ այ այդ անվերջ սքրոլ ըղնող լրահոսը, որը վերջ չունի եւ մի տեսակ այ ծրում է այդ մահվան զգա եւ ավարտի կանխազգացումը, քեզ թվում է թե անվերջ կարող ես եւ թերթել, եւ բնականաբար այդ անվերջ թերթվող լրահոսը հենց այդ զգացողությունն է տալիս, ուղակի հպանցիկ ամեն ինչին դիպնելու եւ այն ինչ քեզ դուր չի գալիս թաքցնելու, չտեսնելու տալու, եւ այն ինչ քեզ շատ է դուր գալիս հատկապես դրա վրա ֆիքսվելու, եւ այսինքն իրականության նեղ ինչ որ ընկալման ասպեկտ։ Այլ իրականություն, որովհետև դա չէ մեր իսկապես իրականությունը, կարող եք ձեզ պատկերացնել առանց համոցանցի, օրինակ ես հպարտանում եմ, որովհետև տևական ժամանակ է ես ինձ ուղակի ոչ թե փակել եմ, այլ դա կա, որովհետև աշխատանք կա եւ այդ աշխատանքներ են տարվում նաեւ այդ հարթակում, այդուհանդերձ ես վաղուց լրահոսին դադարել եմ հետևել, ես ընդհանրապես ինձ social media detox, հա, ոնց կասենք, չգիտեմ ինչ կասենք, բայց ես ավելի լիարժեք ու երջանիկ եմ իրական կյանքում ժամանակս իրապես օգտագործելու եւ ժամանակի զգացողությունը ճիշտ ընկալելու համար։ Կարող եք փորձել եք հարգելի եւ ողջունելի մոտեցում է։ Ես իմ ստեղծագործական էներգիան գտնում եմ համացանցում եւ այդ անվերջ սքրոլերնո լրահոսի մեջ, ոնց որ դրանը մեկել։ Մենք կխոսենք որոշ ժամանակից այդ մասին։ Միևնույն ժամանակ, օրինակ, երբ որ աշխատում եմ ոչ համակարգչի վրա, ֆիզիկական աշխատանք եմ անում, օրինակ այգում, այո, ծառերն եմ ետում, մաքրում, չգիտեմ, տնկում, այս այգում խոտ եմ հնձում, իմ այգում աշխատում եմ, որևէ կարիք, ասենք համացանց սքրոլ անելու, որևէ notification-ի արձագանքելու անհրաժեշտություն չեմ ազգում, միայն ֆիզիկական աշխատանքի ժամանակ, ես լրիվ ինքնամփոփ եւ բավարարված եմ։ Բնությանը մոտ լինելու պարագան է դա։ Հնարավոր է, բայց եթե համակարգչով եմ աշխատում, անկախ ինձնից անդադ բացում նայում եմ, ոնց որ այդ կա։ Բերել եք բավականին հետաքրքիր գործեր, երեխաների նախընտրած, կնոջ նախընտրած, շատ հետաքրքիր էր, ինձ շատ դուր եկավ այս տարբերակը, որ այստեղ ես արդեն ձեր հաջողության նոտան չեմ տեսնում, այլ տեսնում եմ ձեր ընտանիքի հաջողության նոտաները։ Դե ինչ, հարգելի ռադիո լսողներ, շարունակում եմ ձեզ հետ միասին բացահայտել բանաստեղծ ստատուսագիր Քարեն Անտաշյանի հաջողության նշանները, մոտավորական։ Ինչ լավն է, այստեղ մոտեցանք արդեն ձեր ստատուսներին, ինձ համար հետաքրքիր բացահայտում էր վերջին շրջանում միշտ բոլորի գրառումները, այսպես շատ խոհափիլիսոփայական, խրատական, ծանր, ինչու ոչ, նաև ստատուսներ են եւ հայտնվում է կարծես այսպես փոքրիկ լույսիկներ, հա, այսպես եւ թե առաջացնում դեմքիդ, որը շատ կարևոր է, ինչպես է կանում, որպեսի կարողանաք ընդհանուր իրավիճակից
դուրս գալ, հա, ավելի պայծառ, ավելի լուսավոր, այսինքն ինչ եք անում, որ կարողանաք ձեր միջի լույսը միշտ վառ պահել։ Հետաքրքիր հարց է, որտեվ եթե ինչ-որ մեկը մենակ այդ լրահոսին հետևելով փորձի գնահատել, կմտածի ես անդարդ, իրականությունից կտրված մեկն եմ, անլուրջ, բայց իրականում հատկապես այն պահերին, երբ որ հոգեպես իսկական իմաստով շատ ծանր վիճակում եմ, հատկապես այն ժամանակ, երբ որ հանրային գրառում եմ անում, միշտ փորձում եմ ինչ-որ կատակ, անեկդոտ, ինչ-որ զվարճախոսություն գրել, և երբ որ մարդիկ արձագանքում են դրան իրենց ուրախությամբ, զվարճությամբ, մի տեսակ ոնց որ ինձ էլ դա լիցքավորում, այդ գաղտնիքը, այդ բանը կթել եմ ես, և ամեն ինչ հանգում է արդյունք, ակնկալվող արդյունքներին և հնարավորություններին իրականությունը փոխելու։ Հա, այսօր մենք դժվարին ժամանակներ ենք ապրում, ապրում, անորոշ, տագնապներով և ռիսկերով լի, բայց միևնույն ժամանակ, երբ որ դու փորձում ես աշխատել այդ իրականության հետ, նախ և առաջ պետք է գնահատես, ինչը կարող ես փոխել և ինչը չես կարող փոխել։ Եվ երբ որ դու ստանձնում ես փոխելու մի բան, որը քո ուժերից հաստատ վեր է, ստացվում է, որ ընդամենը ինչ-որ ավելյալ աղմուկ, տագնապ և տագնապայնություն և ցավ ես հաղորդում, հեռարձակում ավելի շատ, հեռարձակում այն մարդկանց, ովքեր շփվում են քեզ հետ։ Եվ այդտեղ հարցը ծագում, արդյոք դա ճիշտ գնալու ուղղություն, արդյոք դա ճիշտ ռազմավարություն է։ Միգուցե պետք է կատակել, միգուցե պետք է ցրել այդ էմոցիոնալ վատ ֆոնը, և ես համոզված եմ և շատերին խորհուրդ եմ տալիս, ամենակարևոր որոշումները իրենց կյանքի կայացնել այն ժամանակ, երբ որ իրենք իրենց լավ են զգում, և ոչ թե հակառակը, երբ որ ընկճված, ճնշված, տագնապային վիճակում կայացրած երկարաժամկետ որոշումները միշտ վատ են վերջանում և սխալ ուղություն է դա ապրելու համար։ Այսինքն ոչ ռեալ է։ Երբ որ դու երջանիկ ես քեզ զգում կամ ուրախ ես զգում և հանգիստ ես զգում և այդ վիճակում ես գնահատում իրականությունը ու երկարաժամկետ որոշումներ կայացնում, դու միշտ ճիշտ ուղություն ես ընտրում ապրելու։ Ինչ անել, որ միշտ լինել այդ վիճակում։ Իհարկե անգլերեն բարկա մուդ է ստեղծած, ճիշտ է տրամադրություն։ Այսպիսի բան կա, ուղություն կա, պոզիտիվ մտածողություն, բան ես դրան չեմ հարում և դրան էլ քննադատաբար եմ վերաբերվում, որովհետև ըստ էության մարդու համար մարդը միակ արարածն է, ում համար ամենամեծ ցավն է պահված այս աշխարհում, որովհետև շատ էմոցիոնալ լինելով մեծ դիապազոն է իր համար ստեղծում իրականությունը և տառապանքի և հաճույքի երանավետության, այսպես ասած, և չընդունել, չտեսնելու տալ բաները, որոնք ես ցավ են պատճառում, այդ էլ կուրության և ծայրահեղության և ինքնախապհայության մի ձև է, միշտ պետք է տեսնես, ընդունես այն, ինչ ցավալի է, սխալ է, և հակված չլինես ինքնանպատակ, պոզիտիվ և լավատես լինելու, և այդ լավատեսությունը, ինչպես նաև հորրետեսությունը, դրանք անհիմն դիտանկյուններ են, որտև դու հաստատ չգիտես ապագան, և կանխակալ սպասում ունենալ, որ լավ է լինելու, կամ կանխակալ սպասում ունենալ, որ վատ է լինելու, երկուսն էլ սխալ ստրատեգիա է։ Ուղղակի թեթևությամբ պետք է գնահատել և որոշումներ կայացնել, ընտրանքներ վերցնել այս կամ այն կողմ գնալու։ Հետաքրքիր է, միևնույնը բերում եք ոսկե միջին տարբերակի միշտ, թե պետ դուք մաքսիմալիստ եք բնույթով։ Կյանքը կոմպրոմիս է, այո։ Բայց դուք մաքսիմալիստ եք բնույթով։ Այո, այո, ես մաքսիմալիստ եմ, ես յոլա տանող, միջինացված բաների տանել չեմ կարողանում, իմ համար շատ դժվար է դրա հետ հաշտվելը, օրինակ, ասենց բան հարցում կա, չէ, հետաքրքիր, եթե ունենաս 3 հատ շատ լավ խնձոր և 3 հատ կիսաճլորած խնձոր սառնարանում, որը կընտրես սկզբից,
ես ասենք մարդկա սկզբից վատերը կընտրի, որ նրանք չփչանան, հետո լավերը ուտի, կամ մարդկա կընտրի մի հատ լավ, մի հատ վատ, չէ, որ սենց միջի։ Դուք երեք լավը կընտրեք։ Ես սկզբից անմիջապես երեք լավերը կընտրեմ։ Որովհետև ապագան իմ համար չկա, այսօրը պետք է լիարժեք լցնել իր բոլոր հնարավորություններով, ես այդպես եմ նայում, բայց մյուս տեսակետից, օրինակ, ես երազում էի ունենալ տուն, որի լուսամուտները կբացվեն Արարատին, այդպես շատ ման եկա, քթահողակտոր տուն սարքեցի, սարքում եմ ալ ճիշտ եւ այլն, եւ ինչ տես, այսինքն ես այդ հողը ընտրեցի այն բանը, որ այնտեղից հրաշալի տեսարաններ Արարատի վրա, եւ հենց այդ օրը Արարատը երևում էր շքեղորեն, բայց հետո ինչ պարզվեց, որ այդ Արարատը երևում ընդամենը ամսվա մեջ, ասենք մի օր կամ երկու օր, մնաց այդ ժամանակ դու մշուշոտ հորիզոնին ես նայում, և այսինքն մի կոմից հա դու տենց հավակնությունների մեծ բան պոտենցիալ ես ձևակերպում քեզ համար, բայց մյուս կոմից իրականությունը քեզ ցույց է տալիս, որ միայն կոմպրոմիսային տարբերակն է աշխատում միջին, այսինքն 70%, 60%, 50% ճշտությամբ է միայն, և պետք է դա ընդունել, պետք է ընդունել, որ կյանքը կոմպրոմիս է, փոխադարձ, փոխզիջում է ընտանիքում, ցանկացած հարաբերության մեջ, ցանկացած գործում, բիզնեսում, ստեղծագործելիս, միշտ այդ մեծ հավակնությունները, ակնկալիքները և իրականությունը իրար հետ գալիս են մի միջինացված բանի էլի վերջնարդյունքում։ Վախերին ոնց եք նայում և ինչպես եք հաղթահարում վախերը, չասեք չկա։ Կան իհարկե, ես շատ վախկոտ, խուսափուկ, զգուշավոր մարդ եմ, բայց միևնույն ժամանակ խիզախումներ ունեմ ժամանակ առ ժամանակ, որ օրինակ ես մինչև ես վերջերս մեքենա չէի վարում, ընդամենը մի տարի է, որ վարում եմ։ Ձեր նյարդերը նորմալ են։ Այդ ինչ-որ անհիմն վախ կարի, որ ես չեմ կարող, որ չի ստացվի, կամ չէի լողում ինձնից խորը տեղեր ծովում, բայց խիզախումները արեցի և ստացվեց, երկուսն էլ ստացվեց։ Դեմ դիմաց պիտի գնաս, հա, վախին։ Պետք ընդունես նախ վախը, պետք ընդունես, որ վախը դա քո սուբյեկտիվ գնահատականն է իրականությանը և ոչ թե իրականությունն է, իհարկե ոչ միշտ, անշուշտ այդ վախը գոյատևման շատ կարևոր գործիք է, դա մեզ սենց ասեց բան է անում, պաշտպանում է շատ հաճախ, բայց երբ որ դու գիտակցականորեն ես նայում վախին, զգում ես, որ շատ հաճախ այդ ինքնապաշտպանության մեխանիզմը զսպաշապիկ է, որը արգելակում է քո անձնային աճը, և բոլոր վախերը չէ, որ ստացվում է և կարող ես հաղթահարել, բայց որոշ բաներ պետք է փորձել, և այդ դեպքում միայն նոր փորձառությունների հետևից գնալով միայն հնարավոր է էլի այտենց մի քիչ հետաքրքրացնել կյանքը։ Դե ինձ թվում է հետաքրքրության պակաս չունեք, դուք ամենայն դեպս հետաքրքիր է, լսում եմ ձեզ, սովորաբար մեր ռադիոլսողները կարծում եմ հաջողության նատան նաև լսում են, որպեսզի հետաքրքիր արդյունավետ մեթոդներ քաղեն իրենց համար, կյանքում հաջողելու, ճանապարհը ճիշտ գնալու, ավելի ամուր ոտքերին կանգնելու համար։ Բնավորության գծեր կարող ես դեռ փոխել, և ցանկություն է պարզապես պետք, և դրանք կփոխվեն, բայց արդյոք խառնվածքում կարելի է փոփոխություն իրականացնել, արդյոք կարող ենք խառնվածքը փոխել, ի վերջո ամեն մարդ գտնում է իր հաջողության նոտան, իր խառնվածքից ելնելով, ես սա եւս շատ կարևոր փոքրիկ կարևոր մանրուք։ Սենց հետաքրքիր հետազոտություն կա մարդու վարքը մեկնաբանելու համար, չգիտեմ դա ոնց է կոչվում, նեյրոֆիզիոլոգիա կամ էվոլյուցիոն ֆիզիոլոգիա, վարքաբանություն միգուցե, որը թեզեր ունի ապացուցված, որ այն, թե ինչ որոշումներ ենք մենք կայացնում կամ ինչպիսին ենք կամ ինչպես ենք մեզ պահում, շատ փոքր տոկոսով է միայն կախված մեր սենց ասած ընթացիկ ջանքերից, շատ ավելի հիմնավորապես կապված է մեր գեների հետ,
մեր նախածննդյան վիճակում, թե ինչ է կերել մեր մաման, կամ ինչ լսել, կամ ինչ էմոցիոնալ վիճակում է եղել, անմիջապես հետ ծննդյան բանից, թե ասենք ոնց են հարաբերվել մայրը և երեխան, հետո ինչ միջավայրում է մեծացել երեխան, ոնց են իրան վերաբերվել, ավելի շատ գովել են, թե քննադատել են, ավելի շատ սովորացրել են, թե պահանջել են, և այդպես շարունակ, այսինքն այն միջավայրը սոցիալական, մրցակցային, կրթական, որում մենք հասունացել ենք, այն մարդիկ, ում հետ առիթ է եղել բանանելու, այդ միջավայրը շատ ավելի քիչ, քան իհարկե գեները և վաղ տարիքը, այսինքն մարդկային կամքը, այսպես ասած, և ընտրության ազատությունը խիստ կասկածելի եզրեր են, մենք ինչքան էլ մեզ ասենց ներշնչենք, չէ, տրանսֆորմացիա, անձնային աճ, ասենց բաներով, թե պետ այդ գործոնները պետք միգուցե 5% է դրա հավանականությունը, բայց կան, բայց մեծ մասամբ, թե ինչպիսին ենք մենք, այս հիմնարար բաներից է գալիս, մեզ ձևավորող այս ակունքներից է գալիս։ Հետաքրքիր մոտեցում ցուցաբերեցի, այսօր բազմաթիվ կարծրատիպեր են կոտրվել իմ համար եթերում, շատ յուրատեսակ եթերի համար, ես շնորհակալ եմ ձեզ, իսկապես, հետաքրքիր գաղտնիքներ բացահայտելու համար եւս, ավարտին առաջարկում եմ եւս մեկ նոտայով, փակենք արդեն ծրագիրը։ Մինչև նոտան փակելը ես ուզում եմ քեզ նվիրել իմ նոր գիրքը, որը կոչվում է Դզոն, բանաստեղծություններ, իմ վերջին 4-5 տարվա փորձարարությունների արդյունքը, հուսով եմ կկարդա սիրով, ես խոստանում եմ սիրով, հուսով եմ կկիսվես անպայման, իդեպ բացառություն կանեմ և ստատուսով կկիսվեմ, որովհետև սա դուք ինչպես նշեցիք, հետաքրքիր մի փորձարություն եք ներկայացրել, նկարը շատ օրիգինալ էր, ինչ խոսք։ Շնորհակալ եմ, չփոխվեք, ձեր տեսակը հետաքրքիր է և հենց այդ ձեր տեսակով է, որ ստեղծում են այսպիսի հետաքրքիր գրքեր։ Իսկ դուք շարունակեք մտածել, խորհել, փոխել, գտնել ձերը, որը ձեզ է հոգի առազատ և երբեք չընկճվեք։ Մնացեք հանրայինի հետ։